Ողջույն։ Թող բոլորը զբաղեցնեն ինձ տեղը, քանի որ հանրային հեռուստատեսյան ուղիղ եթերում Rubicon Plus-ն է։ Ողջույն։ Բարի երեկո, մենք կրկին եթերում ենք, այսպես մի տեսակ։ Ներկայացնեմ Հայկոին եւ Հայկոն այսօր մեր հյուրերն են, մեծ ուրախությամբ ներկայացնում ենք Հայկոն եւ Արտյոմ Հակոբյանը, ռեժիսոր արդեն։ Այո։ Արդեն հիվանդ ռեժիսոր, որտեղ արդեն 39 աստիճան տակություն ունի, շատ լավ։ Շնորհակալություն, որ եկել ես այնուամենայնիվ տակությամբ։ Հիմա կարծես թե համաճարակ է, ինչ որ բոլորը տակությամբ, ես էլ մի քանի օր առաջ եթերին նույնիսկ չեկա։ Լավ, ինչպես եք տրամադրությունը։ Շատ լավ, որովհետև վերջին անգամ Rubicon եկել եմ 2000 մեկ թվականին։ Մեր թվարկությունից առաջ։ Մեր թվարկությունից առաջ։ Պաստորը շուտով արդեն կլինի 3 տարի առաջ։ Այո։ 2004 թվականին երբ մտնենք։ Լավ, հիմնական պատճառը, որ այստեղ եք, ունենք նոր տեսահոլովակ։ Ունենք նոր ասելիք, հազիվ։ Ես արդեն ամոթից միշտ խոստումներ եմ տալիս, որ արդեն նոր կլինի նոր ալբոմը, նոր տեսահոլովակը։ Այսօր ունենք արդեն ասելիք, ես որպես հանդիսատես խոսեմ։ Արդյոմը շատ մեծ աշխատանք է տարել այնտեղ, իդեպ օպերատորը Միան Ստեփանյանն է, որից շատ ահավոր շատ շնորհակալ եմ, կտեսնեք ինչ աշխատանք է տարել։ Աստինց շատ հրաշալի տեսահոլովակ է, մի քիչ բաց տեսարաններ կան, կներեք։ Եթե ասեմ, որ այդ բաց տեսարանների հետ կապված բավական երկար ժամանակ ինչ-որ ինչ խոսակցություններ են գնում, Հայկոն մտածում էր արժի թե չարժի, համաձայնվի թե չհամաձայնվի, բայց վերջում համոզեցինք, ասեցինք դե մի կեր պետք արդեն։ Երկի անվանումը ինչ երկի, հիմա վրայ նկարահանում։ Ուրեմն երկը գրել եմ ես, իմ նոր ձայներիցից է, դեռ չլսված երկ է, այսօր առաջի ամենաառաջի անգամ ենք լսելու։ Երկը գրել եմ ես, խոսքերի հեղինակը մայրս է, Սուսաննա Նիկողոսյանը։ Երկը սիրո մասին է, այսինքն երկը ամեն ինչի մասին է, երկը կոչվում է կամ կամ։ Կամ սեր, կամ ատելություն, չգիտեմ։ Եվ այլն, եւ այլն։ Հենց կամ կամի վրա հիմնված էլ փորձել ենք կառուցել ամբողջ տեսահոլովակը իր պատմությունով եւ իր սցենարով, եւ կարծում եմ, որ կամ կամը արտահայտվեց այս նոր տեսահոլովակում։ Իդեպ շատ դժվար է անվանումը գտնել, որովհետև կամ կամ մի տեսակ ասում ենք կարող լավ չլսվի, բայց ուրիշ այլ ընտրանք չկար։ Եթե չեմ սխալվում, տեսահոլովակը ես արդեն տեսել եմ այն։ Իդեպ ասեմ, տեսահոլովակը մի քիչ այլ ոճի մեջ, այսինքն հայկական տեսահոլովակների ոճին ոնց որ մի քիչ չի բռնում, հա, ինչ որ ավելի դեպի ռուսական ոճ է գնում տեսահոլովակի։ Ну, այսպես ասեմ, երևի թե ռուսական ոչ արտասահմանյան ոչ եւ հայկական ոչ, այդպիսի նման ոչեր երևի թե սխալ կլի համար տեսահոլովակին, հա, կամ ընդհանուր ոչ, դա գեղեցիկ, ճիշտ կարծում եմ պատրաստված եւ ճիշտ նկարահանված տեսահոլովակն է, որը եթե ստացվում է ի վերջո, ապա համապատասխանում է բոլոր ստանդարտներին։ Եվ կարծում եմ, որ բավականին լավ է, որ այսօր Հայաստանում արդեն բավականին շատ քանակությամբ տեսահոլովակներ են նկարահանվում հենց այդ ոճի մեջ, որը այսպես մի ընդհանուր երևի թե անվանում ունի, լավ, գեղեցիկ եւ Պարզ է, իսկ բացի Հայկոյից ով է նկարահանվել տեսահոլովակում։ Հա, ուրեմն ես ասեմ, նկարահանվել է շատ գեղեցիկ մի աղջիկ, որի անունը Աննա է, ճիշտ ասած Աննայի ազգանունը չեմ հիշում, որը էլիտ մոդել լուք ֆիրմայի ներկայացուցիչ է, որի հետ ծանոթացել եմ հենց այդ համերգի ժամանակ, այսինքն մենք նրան առաջարկեցինք, որ մասնակցի տեսահոլովակի մեջ։ Ուրիշ առաջարկություններ չեղան։ Չէ, ուրիշ առաջարկություններ չեղան։ Ինքը շատ պրոֆեսիոնալ աղջիկ է եւ շատ պրոֆեսիոնալ իրեն պահեց նկարահանումների ժամանակ։ Ամենաանտաղանդը երևի ես էի այնտեղ, որտեղ ես դերասանական վարպետություն ընդհանրապես չունեմ, Արտյոմի մազերը դրա համար է սպիտակել։ Սպիտակել է արդեն։ Հա, եւ իդեպ ուզում եմ ես ավելացնել, որ նաեւ սա լրացումն է նախորդ հարցի երևի թե, եւ շատ մեծ գրավական է խաղում, շատ մեծ նշանակություն ունի լավ տեսահոլովակի կայացման գործում, այն որ աշխատում է միահամուռ ստեղծված, շատ դժվար ստեղծված, բայց մի մեծ խումբ, որը մեզ ստացվեց հավաքել, իսկապես խոսեցինք Միրան Ստեփանյանի մասին, որը այսօր արդեն մի քանի տեսահոլովակ ենք միասին նկարահանել եւ արդեն, այսպես ասեմ, որ նույնիսկ չեմ էլ պատկերացնում առանց Միրանի աշխատելը որևէ տեսահոլովակի վրա։ Եվ իհարկե մյուս բոլոր մարդիկ, դա գրիմյորն է, դա բոլոր այն մարդիկ են, ովքեր օգնում են, ես իհարկե անվանապես հիմա չեմ կարող բոլորին հիշել, բոլորին շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Ես անկեղծ շնորհակալություն, ոչ թե որ միշտ հաղորդում եմ, ուզում եմ շնորհակալություն, չէ, իրոք շնորհակալություն խոնարհում ենք բոլորի առաջ, որովհետև բոլորը շատ չարչարվել են։
Եվ ինձ թվում է ստացվել, հիմա կդիտենք արդեն։ Հիմա կդիտենք, բայց միշտ դիտել եմ մի հարց եւս, այ խոսեցինք Միրանի մասին, այսքան Միրանը բացի նրանից որ օպերատոր է, նաեւ ռեժիսոր է, ռեժիսոր օպերատոր։ Այո, ինքն է նկարահանում։ Դժվար չէ, այ ասում են, երբ որ երկու ռեժիսոր աշխատում են իրար հետ, անպայման կռիվ է լինում վերջում։ Դժվար չէ, ռեժիսորը ստացեց, որ հենց առաջին օրվանից էլ կռիվներ եղան մեր մեջ, մենք միշտ իրար հետ վիճում ենք նկարանների ժամանակ, բայց կարծում եմ դա ավելի լավ է անդրադառնում ի վերջո տեսահոլովակի վրա, որովհետև եթե օպերատորը հանդիսանալով բեմադրող օպերատոր ի վերջո, որովհետև Հայաստանում պայմանները այնպիսին են, որ 3-4 օպերատոր մի տեսահոլովակի վրա չի կարող աշխատել, եւ ինքը հենց հանդիսանում է բեմադրող օպերատորը, եւ եթե նա ինքը իր մտքերը նկարահանների ժամանակ չտա, դա ուրեմն լավ չէ, եւ օպերատորը այլ գործը լավ չի անում։ Իհարկե։ Այո, 4 տարի չէի նկարանել, 3 տարի չէի նկարանել, տեսնողակ երևի թե։ Հարատապել ամոթի չգիտեմ ինչ։ Լավ, 3 տարի երկարացնում ես չէի նկարանել տեսահոլովակներ։ Չէի ուզում, այսինքն նկարանել, չկար ցանկություն, որովհետեւ բոլոր ուրիշ զգացմունք է, ինչքան ես հասկացա, տեսահոլովակներ, որ ավելի շատ են ուրախանում, որ հուզմունք կա, թերթի է կա հոգու։ Չէ, այդ տարիքից ես անցել եմ, որ ուրախանամ հեռուստատեսությամբ Երևանից, ավելի պետք է պրոֆեսիոնալ, եթե երևում ես հեռուստատեսությամբ, պետք է կոնկրետ ինչ-որ մի բան ունենաս, որ գաս այստեղ։ Ես այդպես պրոֆեսիոնալ եմ վերաբերվում մեր հեռուստատեսությանը, ոչ մեր պրոֆեսիոնալ հեռուստատեսությանը։ Այո։ Եվ ասեմ, որ 2 տարի աշխատում եմ իմ նոր ձայներիզի վրա, 2 տարի երևի կարելի ասել համարյա, թե ոչ մի օր դուրս չեմ եկել ստուդիայից, եւ արդեն պատրաստ եմ իմ նոր ձայներիզը, ուղղակի հիմա որոշվում է, որ production-ի հետ պետք է աշխատենք Միացյալ Նահանգներում, եւ նոր տարուն արդեն դուրս է գալու իմ նոր ալբոմը, որը կոչվելու է Նորից, եւ այս երգը հենց այդ ալբոմից է, եւ ուզում ասել, այս լրրությունը հենց դրանում էր կայանում, որ ես պատրաստում եմ նոր ձայներիզը, իմ նոր տեսահոլովակները։ Իդեպ արդյոք մի հետ այս տեսահոլովակը նկարել ենք դեռ 1 ամիս առաջ, արդեն պատրաստ էր, եւ ինձ ասում են, դու խենթ ես, մարդիկ նկարում են, միանգամից տալիս են հերթը, ես դրել էի տանը, այնպես մենակ ընկերներից էի ցույց տալիս, դեռ մինչեւ նկարահանումներն էլ 3-4 ամիս մոտավորապես պատրաստվում ենք, խոսակցությունը գմել, որ պետք է նկարենք, նախ աղջիկա ընտրություններ շատ դժվար, շատ դժվար էր իրոք, որովհետև ինչպես ասացիր Արման, փորձում էինք ընտրել աղջիկ, որը ոչ ստանդարտ հայկական դեմք կլինի, եւ վերջապես ստացվեց դա բավականին մեծ ժամանակ խլեց։ Իդեպ ասա, որ աննային հենց առաջի օրը դու չհավանեցիր։ Այո, առաջի օրը չհավանեցի, որովհետև սովորական հագուստով էր, առանց մակիաժի, առանց մեյքափի, եւ տպավորություն չթողեցին վրա, անկեղծ ասած, բարօրինակ դրած։ Կլիպից հետո, կլիպից հետո չէ, դեռ մինչև կլիպը, երբ գնացինք նայելու փորձերը իրենց, այդ էլիտ մոդել լուքի փորձերը նայեցինք, իրենց ղեկավար Վիկան, որին ես նույնպես շնորհակալություն հիշեցինք, հիշացրու էլի ծամ։ Վիկան կանչեց Աննային, եւ ինչ որ իրենց թերմիններով բան բացատրեց, ասաց, դե հիմա ցույց տուր, մենք իհարկե չհասկացանք ինչ է անելու Աննան, բայց եթե որ Աննան այդ ամեն ինչը արեց, մենք միանշանակ որոշեցինք, որ ինքն է լինելու, որովհետև նման կտրուկ փոփոխություն նույն մարդու մեջ մի քանի վարկյանում, դա ապշել էինք ուղղակի։ Դա այդ մրցությունը կա նաև վրացոյի աղջիկներ, եթե չեմ սխալվում։ Այո։ Այո, կային, բայց դե մենք միանշանակ մեր հայ աղջիկների հետ պետք է աշխատենք, ես մի տեսակ հայրենասեր եմ այդ հարցերը, մեր հայ աղջիկները աշխարհում ամենասիրունն են։ Լավ, քանի որ արդեն դու լքելու ես մեր տաղավարը, ինչ ապագա ծրագրեր ունես քեզնից հետո Հայկոյին։ Ինչ ապագա ծրագրեր ունեմ, դե նախ սկսեմ նրանից, որ մի քանի տեսահոլովակ արդեն կան պատրաստի, որոնք մոտակա օրերս, մինչև նոր տարի եւ նոր տարուց հետո արդեն պատրաստ եմ ներկայացնել հեռուստա դիտողների դատին, եւ բացի դա էլ ես մինչև սկսել իմ ռեժիսորական աշխատանքը, ճիշտ է, մասնագիտությամբ ռեժիսոր եմ, բայց մինչ այդ եղել եմ եւ ԿՎՆ-ում, Նոր Հայեր թիմում եմ եղել, եւ հաղորդավար եմ եղել, եւ մինչ օրս էլ հանդիսանում եմ հաղորդավար։ Իմ ապագա պլաններում կա նաեւ նոր ծրագիր հեռուստատեսային, մեր հեռուստալիքով, Հայ TV հեռուստալիքով։ Մի խոսքով պլանները շատ են, միայն պետք է նրանք իրականացնել։ Կատարողները, որտես ալվակները պատրաստ են, ասում ես։ Ա, երկիչների մասին է խոսքը գնում։ Ուրեմն կա մի երկչուհի Ռիպսիմե Ելինյան, կարծում եմ նրա անունը լսած կլինեք, նա այն քարյակից էր, որը ներկայացնում էր Երևան տեսահոլովակը, իմ առաջին գործն էր դա, նույնպես Ռուբիկոնով պրեմիերան գնաց այդ տեսահոլովակի, կա մի երկչուհի Նանա, որի տեսահոլովակը նույնպես պատրաստ է, եւ բոլոր երկչուհիների հետ է սպասում բացի քեզ, դու բացառությամբ երկիչ ես, եւ կան դեռ